Չին օնլայն տաքսի ծառայության ֆինանսավորման զորամասեր կատարած այցերի մեր վերջին կանգառը Իջևան քաղաքի զորամասն է։ Առավոտյան ցուրտ եղանակին մեր կողմից տարված անչափ ջերմությունը, սերը և զինվորների հարազատ աչքերը ամբողջ զորամասում տաքություն և մեծ սեր հաղորդեցին։ Ինչպես նախորդ բոլոր զորամասերում, այստեղ ևս մենք անմաս են չթողեցինք տվյալ զորամասի զինվորներին։ Էականն այն չէ, թե ինչ աջակցություն ենք տարել, էականն այն է, որ անգամ միայն համերգային ծրագիրը շատ մեծ նշանակություն ունի զինվորի համար։ Նրանց ուրախություն և երջանկություն պատկերելով մենք ինքներս ենք երջանկանում։ Ղազախի դիրքերում դրյալպային սահմանը պահող մեր խիզախ զինվորներին ևս աջակցություն տարվեց։ Իսկ ամենակարևորը, որ նրանց ուղարկեցինք, դա մեր մեծ սերն ու ջերմությունն էր, որպեսզի նրանք այնտեղ սահմանին կանգնած վստահ լինեն, որ մի ամբողջ հայացք իրենց թիկունքում է կանգնած։ Կազմակերպությունների համագործակցություն համակարգող խորհրդի անունից Տիկին Մարգարիտան այս անգամ ծրագրով մասնակից է եղել զինվորի Քավոր Մարգարյան հասարակական բարեգործական կազմակերպությունը։ Երևի Facebook-յան էջերում դուք ծանոթ եք նրա գործնեությանը, քանզի ստեղծվել է զինվոր տաքսի, որի եկամուտի 80%-ը բաժանվելու մամել մեր զին ծառայողներին, Արցախում կլնի, թե Հայաստանում տեղակայված զորամասեր։ Հերթական շրջելու ենք, մենք մեր բերազնվերները դրոշակ չենք դարձնում, հանձնում ենք պահեստ, իսկ հուշանվերները հանձնում ենք զինվորներին, ուստի բերեք ծափերով ողջունենք զինվորի Քավորին, ասենք նորից արի ոտամուտդ խերով մեր զորամասում։ Yeah.
Ջան։